Քիչ առաջ աղմկահարույց ձերբակալություն զվարթնոց օթանավակայանում կալանավորվել է Հայաստան ժամանած Լիսկայի մանրամասներ։ Գիշերը աղմկահարույց ձերբակալություն զվարթնոց օթանավակայանում կալանավորվել է Հայաստան ժամանած Լիսկայի որդին։ Media News-ի հավաստի աղբյուրները հայտնում են, որ այսօր երեկոյան իրավապահները աղմկահարույց ձերբակալություն են իրականացրել զվարթնոց օթանավակայանում։ Երևան էր ժամանում Սյունիքի նախկին մարզպետ Սուրիկ Խաչատրյանի Լիսկայի որդին, որին հարազատները պատրաստվել էին մեծ շուքով դիմավորել, բայց մեծ շքախմբով օթանավակայան ժամանած հարազատները ստիպված են եղել ձեռնունայն վերադառնալ։ Իրավապահներն իսկական անակնկալ են մատուցել Սուրիկ Խաչատրյանի ամբարտավան որդուն։ Ընդ որում, Լիսկայի որդու ձերբակալությունը իրավապահների կողմից իրականացվել է բոլորի աչքի առաջ։ Շատերն անգամ արձագանքել են, որ իրավապահները կոշտ մեթոդների են դիմել։ Երկար ժամանակ արդարադատությունից խուսափող Լիսկայի որդուն գետնին փռելուց և ձեռնաշղթաներ հագցնելուց հետո վերջինս ոստիկանական մեքենայով տեղափոխվել է ոստիկանություն։ Լիսկայի որդուն մեծ շքախմբով դիմավորելու եկած հարազատները մնացել են տեղում շվարած։ 1998 թվականին Քոչարյանը Հայաստանի անունից բանակցեց Ադրբեջանի և Արցախի ընդհանուր պետություն կազմելու տարբերակը, այսինքն, որ Արցախը կարող է լինել Ադրբեջանի կազմում, ինչը սկիզբն էր Արցախը Հայաստանից անջատելու։ Ստեփա Սաֆարյան 1998 թվականին բազմելով երկրի նախագահի աթոռին, հենց առաջին քայլով Ռոբերտ Քոչարյանը զրոյացրեց 1992 թվականին ծանր գնով բավական մեծ դժվարությամբ ձեռբերված Հայաստանի դիվանագիտական և բանակցային հաջողություններից մեկը, Արցախը որպես բանակցությունների ինքնուրույն սուբյեկտ։ Հայ ժողովրդի առջև Քոչարյանը հայտարարեց, թե Արցախի փոխարեն պետք է բանակցի Հայաստանը, ինչի արդյունքում արցախյան խնդիրը միջազգային հանրության կողմից մեկնաբանվեց որպես Հայաստան-Ադրբեջան միջէթնիկ հակամարտություն, տարածքային վեճ, որը և պնդում էր Ադրբեջանը, այլ ոչ թե ինքնորոշման իրավունքի հարց, որից 1990-91 թվականներին օգտվել էին թե Ադրբեջանը, թե Հայաստանը, թե Արցախը ԽՍՀՄ ու միջազգային իրավունքին լիովին համապատասխան։ Որպեսի Ռոբերտ Քոչարյանին ունկնդրած նոր սերունդը պատկերացնի, թե ինչի մասին է խոսքը, մի քանի դրվակ կներկայացնենք, այդ արդյունքը ձեռքեր բերվել անպատկերացնելի համառությամբ, օրինակ հայկական երկու պատվիրակությունները, Երևանն ու Ստեփանակերտը բանակցությունների մեկնել են նույն ինքնաթիռով, բայց հյուրընկալվողներին պարտադրել նույն ինքնաթիռի մոտ երկու անգամ դիմավորել պատվիրակություններին, առանձին-առանձին, որպեսի ընդգծվի, որ նրանք տարբեր սուբյեկտներ են, առաջին պատվիրակությունն ինքնաթիռից իջել է հյուրընկալ ողները նրան դիմավորել են, հետո Հայաստանի ներկայացուցիչներն ասել են, որ կես ժամից նոր Ստեփանակերտի պատվիրակությունն է գալու, գնացեք դիմավորեք, սակայն իրականում երկու պատվիրակությունն էլ իջել են նույն ինքնաթիռից։ Հռոմի հայ-ադրբեջանական հանդիպումներում Երևանից քանիցս չեն թույլատրել Քոչարյանին մասնակցել դրանց, երբ պարզ է դարձել, որ սեղանի շուրջ նրա դեմ ուզում են նույն հավասար իրավունքով նստեցնել Արցախի ադրբեջանական համայնքի ներկայացուցիչներին։ Ի դեպ, բարձրաստիճան դիվանագիտական աղբյուրները պատմում են, որ Քոչարյանի խելքն իրենը չի եղել ցանկացած պայմանով դրանց մասնակցելու համար, սակայն Երևանից չեն թողել, հասնելով նրան, որ ի վերջո զրուցակիցների տարբերությունն ընդգծվի, ինքը որպես Արցախի օրինական ընտրված ներկայացուցիչ, իսկ ադրբեջանցիների որպես այլ ներկայացուցիչներ, ինչը և այդպիսի ձևակերպումով տեղ գտավ Բուդապեշտյան փաստաթղթում, զուգահեռաբար Արցախի պնան ղեկավարն էլ ստորագրել էր 1994 թվականի հրադադարի պայմանագրի տակ որպես ինքնուրույն կողմ, ահա թե ինչ գնով ձեռք բերված դիվանագիտական և բանակցային հաջողությունը զրոյացրեց բանակցային դիրքեր բարելավել խոստացող Ռոբերտ Քոչարյանը։ Այդ ամենի արդյունքը Արցախի միջազգային սուբյեկտայնության վերացումն էր, ցանկացած ինքնահռչակ պետության ճանաչում լինում է դեֆակտո նախագահին իշխանության մարմիններին իրենց կարգավիճակներով ճանաչելը, ընդունելը, հարաբերվելը, այդ թվում համանախագահների այցելությունը Ստեփանակերտ եւ այլն, եւ դե յուրե վերջինս էլ ունի գործադիր երկրների նախագահների եւ օրենսդիր խորհրդարանների կողմից ճանաչման ձևեր։ Արցախի խնդիրն այն խնդիրն էր, որ դե ֆակտո ճանաչումներն այնքան պետք է շատանային, որ ինքնաբերաբար նպաստեն դե յուրե ճանաչմանը։ Բանակցություններում Արցախի սուբյեկտայնությունը միջազգային փաստաթղթերում նրա անուղակի եւ ինքնուրույն հիշատակումը արդեն դե ֆակտո ճանաչման ձևեր էին, ու Ռոբերտ Քոչարյանը այդ ամենը ամրապնդելու ու դե յուրե ճանաչման վերածելու փոխարեն այն հետ շրջեց։ Ադրբեջանին տրված դիվանագիտական հաղթաթուղթն այնքան զուրեղ էր, որ հետագա 10 տարիներին Ալիևի ձեռքից այն հետ վերցնել չկարողացան, թե Սերժ Սարգսյանը, ով մի քանի անգամ և հատկապես ապրիլյան պատերազմից հետո փորձեց դնել Արցախի բանակցությունը
պատասխանատվություններ վերադառնալու եւ Բաքվի կողմից Ստեփանակերտի հետ խոսելու պահանջը, ոչ Նիկոլ Փաշինյանը, ով 2018 թվականից հետո նույն հարցը դրեց պաշտոնական օրակարգում եւ մանրակրկիտ հիմնավորեց, թե ինչու Հայաստանի նախագահը չի կարող բանակցել Արցախի փոխարեն եւ ով է կրում Արցախցու մանդատը։ Նրանք երկուսն էլ չկարողացան վերականգնել այն վնասը, որը Քոչարյանը հասցրել էր Արցախի խնդրին եւ Արցախին։ Հաջորդ հարվածը Քոչարյանն Արցախյան խնդրին հասցրեց 1999 թվականի նոյեմբերին Ստամբուլում քվեարկելով ԵԱՀԿ Ստամբուլյան հռչակագրի օգտին եւ Արցախի մասով վերապահում չանելով, հետո չկիրառելով, վերջնահաշվում համաձայնելով, որ ԵԱՀԿ տարածքում հակամարտությունները պետք է կարգավորվեն պետությունների միջազգայնորեն ճանաչված սահմաններում, այդպիսով ճանաչելով ԵԱՀԿ եզրափակիչ ակտի 10 հավասարազոր սկզբունքներից մեկի՝ տարածքային ամբողջականության սկզբունքի, գերակայությունը մյուս ժողովուրդների ինքնորոշման եւ իրավահավասարության սկզբունքի նկատմամբ։ Դրանից կարճաց Ալիևը հենց նույն Քոչարյանի պաշտոնավարման շրջանում 2004-2008 թվականներին ընդունել տվեց ԵԽԽՎ, ԵԱՀԿ մի շարք բանաձևեր, որոնք ամրագրում էին Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, թարմացնում ուշ տալիս ու նոր երանգեին հաղորդում 1993-94 թվականների ՄԱԿ ԱԽ 4 բանաձևերին, պարտադրելով Հայաստանին կատարել ՄԱԿ-ին, ԵԱՀԿ-ին, ԵԽ-ին անդամակցելի ստանձնած պարտավորվածությունները, հակամարտությունները խաղաղ լուծելու եւ օկուպացված տարածքները Ադրբեջանին վերադարձնելու պարտավորությունը, մինչև 1998 թվականը այդ տարածքները գոնե միջազգայնորեն չճանաչված Արցախի տիրապետության տակ էին։ Արցախը ոչ մի միջազգային կազմակերպության չէր անդամակցում, ի տարբերություն Հայաստանի, նման պարտավորվածության տակ չէր մտել, հետևաբար դրանք վերադարձնելու պարտավորություն չուներ։ Նրա օրոք էր, որ Հայաստանի ռազմարդյունաբերական համալիրի հսկաները 2001 թվականին գույք պարտքի դիմաց հանձնվեցին Ռուսաստանին, սակայն այդպես էլ չվերագործարկվեցին, եւ միայն 2016 թվականին Սերժ Սարգսյանի համար պարզ դարձավ, որ պատերազմի սպառնալիքի ներքո գտնվող երկիրն առանց պետական ռազմարդյունաբերության չի կարող լինել, իսկ Ադրբեջանն արդեն ահագին առաջ է գնացել, ու այս ամենն այն դեպքում, երբ 1998 թվականին պալատական հեղաշրջման նախորեին Ռոբերտ Քոչարյանը Տեր Պետրոսյանին հակաճառել էր, թե Հայաստանը կարող է լինել Կովկասի Իսրայելը Ռուսաստանի այնպիսի աջակցությամբ, ինչ Իսրայելն ունի մերձավոր արևելքում ԱՄՆ-ից, կամ որ Հայաստանը կարող է լինել Կովկասի ժանդարմն ու պահել 8000 քառակուսի կիլոմետր տարածքով Արցախը։ ՄՀՀ-ի հիմնադիր, քաղաքագետ, ԱԺՆ-ի պատգամավոր Ստեփան Սաֆարյան. Ռուսի խաղը Կովկասում դա պարակտել եւ իշխելն է, որը արվում են բոլոր երկրները, Ամերիկան, Արելա Հռոմը, մի խոսքով հիմա նա այնտեղ է։ Արցախը կրվախնձորն է, որ պահել է, ասենք ինչ որ մեկը որ խելոք չմնա, ասի քեզ հենց կվերցնեմ։ Դե ի՞նչ է կատարվում Հայաստանի առումով, Հայաստանը ուզում է, որ Արցախը լինի անկախ, մաքսիմալ եւ մինիմալը, որ լինի Հայաստան, ասենք գոնե դրանով բավարարվենք, դե ավելի շանսը շատ է, որ անկախ լինի։ Դե Արցախի ժողովրդին էլ հասկանալով, ճանաչելով եւ այլն եւ այլն։ Ռուսաստանը դա չի ուզում։ Ռուսաստանը հիմա տանում է նրան, որ եթե այդ ռեֆերենդումը գա, նրանք ոտի կանգնեն, ասեն մենք ուզում ենք մտնել Ռուսաստանի կազմ։ Ու դա կանեն։ Հի էս տեմպերով որ գնում է, նրանք դա կանեն։ Եվ խոսքը չի գնում մենակ արցախցիների մասին։